բայց անսպասելի ես կարող ասեմ մեր ընկերության փորձից անսպասելի ոչ մի մենք չունեցանք մերժումներ դեպի Հայաստան գալու ես ինչ եմ ասում մերժումներ որտեղ մեր ընկերությունը ինչպես նաև շատ օպերատորներ զբաղվում ենք նախապես ամրագրելով տուրիստական խմբերի այցերը Ռուսերեն ասում են օրգանիզովան տուրիզմա, հիմա դա նշանակում է, որ բոլոր խմբերը նախապես ամրագրել են այցել դեպի Հայաստան և յուրախություն մեզ և նորից կրկնեմ անսպասել էր, մենք չենք ունեցել, ճիշտ ասած, ոչ մի մերժում, բոլոր խմբերը, որոնք որ նախատեսված են գալու, իրենք եկան ժամանակին. Առավել ևս կարող եմ նույնիսկ մի դեպք ասեմ, որ մենք այդ օրերին, ճիշտ ասած, անմիջապես պատերազմից հետո 2-3 օր անց, մենք ունեինք նախատեսված այս դեպի Արցախ, Անգլիայից խմբեր, շատ անհանգստացած ենք, մենք չգիտենք ինչպես վարվենք, խմբին մենք հարց տվեցինք ղեկավարին, արդյոք դուք ուզում եք մենք փոխարինենք այդ այցը դեպի Արցախ, ուրիշ հնարավորություն զբաղեցնենք ուրիշ կերպով, ուրիշ երթուղի ձեզ առաջարկենք կատարելու համար, և բոլոր խումբը և ղեկավարը ասեցին ոչ մեր մոտ նախատեսվածը, մենք մեզ սիրով կարծելու, դա ուսերսից հետաչի իրականություն է, մենք նույնիսկ գաղնվեցինք այստեղ Հայաստանում Արցախի դեսպանատում ներկայացություն և հարցեր տվեցինք իրանց, արդյոք իրանք մեզ խորհուրդ տալիս են խումբը գնա դեպի Արցախ, միգուցե իրանք խորհուրդ կտան, որ այնուամենայնիվ մենք չգնանք, և նույն պատասխանը ստանալիս են դեսպանատումից, որ ոչ մի խոչընդոտ չկա. Խումբը գնաց շատ բարյաջով և հետեկան և շնորհակալություն հայտնեցին մեզ և ուղարկեցին հետո իրենց կարծիքները, շատ տպավորված են մի խոսքով։ Իհարկե դա ես ասեցի պատմեցի մեկ դեպի Արցախ, որը այնուամենայնիվ կայացավ, և մնացած խմբերը չնայած նորից եմ ասում, անհանգստությունը շատ մեծ էր մեր մոտ բնականաբար, մեր մոտ չեղան այդ մերժումները։ Ես չեմ կարող արձանագրեմ այն փաստը, որ հնարավորը ավելի մեծ աճ լիներ ու չեղավ արդյունքում միգուցե, հա, բայց այն նախատեսված, պլանավորված ամրագրումներ առած խմբերից մեր մոտ չի եղել ոչ մի անգամ, ոչ մի մերժում, բոլորը եկան և մնացին։ Միգուցե աճը չեղավ, համապատասխան չեղավ, դա գիտեք ինչ, քանի որ անցյալ տարի մենք արձանագրեցինք ամբողջ, ճիշտ ասած, պաշտոնական տվյալները էլի արձանագրում են աճ և այլն, ես չեմ պատասխան չեմ կարող կամ պաշտոնական այդ տեղեկությունների, հա, կոլեգաս կավելացնի, բայց մենք կարող ենք ասենք, որ կար անկում։ Գիտեք ինչ, ես մի բան ասեմ, իհարկե մի քիչ թվերը շատ հարաբերական են, այո, ես ձեզ ասեմ, տեսեք, ես ձեզ կորսեմ բացատեմ ինչի մասն է խոսքը, յուրաքանչյուր այց Հայաստան, ինչը կոչում տուրիսը, անձը, որ մեր գիշեր, որ Հայաստանի բնակ քաղաքացի չի, դեպ մեկ օր գիշերում է Հայաստանում, ինչը կոչում է տուրիստ, հա, այն անձը, և իր այցը անդրադառնում է ընդհանուր բնականաբար արդեն թվերի մեջ, ստատիստիկայի մեջ։ Տուրիստական ընկերությունները, որ ներկայացնում եմ ես և կարող եմ ասեմ, յուրաքանչյուր այդպիսի այցը, որ մարդիկ անկախ մտնում են Հայաստան հանգստանում, անկախ սպասելով առանց դիմելու տուրոպերատորներին, հա, իրենք գալիս են, մնում են ու շատ մեծ տվեր են արձանագրում մեր հարևան Իրան երկրից այդ այցերի թիվը, այսինքն ավելի շատ դա ոչ կազմակերպված տուրիզմը, որը որ կազմակերպում տուրոպերատորը, ուղղակի այցեր են դա, իհարկե իրանք անդրադառնում են ընդհանուր քանակի վրա։